Տեղյակ եք, որ վերջերս Վաշինգտոնում նախաստորագրվել է իբր խաղաղության մասին փաստաթուղթ, այդ փաստաթղթի վկա էր ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, ով Հայաստանը մեկ Ալբանիա է կոչում, Փաշինյանի անունն էլ մոռանում է, ասում է մյուս տղան։ Լուրջ է արդյոք այդ ամենը։ Ոչ։ Միշտեղ ինչ ասել, ջանի մատը։ Ասել է, եթե առանց Սյունիք, առանց Ղարաբաղ Հայաստան գոյություն չունի։ Ճիշտ էլ ասել է։ Հայաստանի թեուն ու թիկունք պահողը Զանգեզուրն է։ Ինքը եթե այդ բառերը չի կարդացել կամ չի լսել, ես ասում եմ, թող ինքն էլ լսի։ Դրանից ապագա չկա։ Մենք գնում ենք կործանման։ Արդեն անդունդի եզրին, եթե մի հոգի սես բրտի, մենք բոլորս ենք կանգնել ենք ձերը։ Հենց Վաշինգտոնի ղեկավարը Նիկոլի, Էրդողանի, Նիկոլ Ալիևի դասերն է։ Ինքը ծնկի է եկել, ու ծնկի էլ կգա։ Էլ ոչ մի բան չեմ ասի։ Դա դժվար հարց։ Թրամփը իձանից էլ ա մեծ։ Հələ փառք Աստծո, որ կարողանում է այդքան անել։ Ես ոչ մեկին հիմա չեմ հավատում։ Ոչ մեկին։ Ոչ Տրամպին, ոչ Պուտինին, ոչ Փաշինյանին, ոչ մեկին չեմ հավատում։ Ես 70 տարեկան մարդ, Ղարաբաղ ապրող, 65 տարի Ղարաբաղ ապրել եմ, հիմա Ղարաբաղ չունեմ։ Ում հավատամ։ Բա որ խաղաղության պայմանագիր է, խի են Զանգեզուրի միջանցքի դավի տամ։ Բա էդ էլ կա։ Ես օրինակ ես համաձայն չեմ այդ ստորագրության, որ այդ ստորագրությունը ճիշտ չի, սխալ ստորագրություն է։ Թրամփը երրորդ ստորագրություն չի եղել։ Ալիևն է ստորագրել ու գնիք, բայց Թրամփը չի ստորագրել։ Այդ ամենը այնքան լուրջ է, որ Փաշինյանին լուրջ չեն վերաբերում։ Դա է։ Իսկ այն ինչ որ վերաբերում է ստորագրությանը, դա խաղաղության պայմանագիրը նախ եւ առաջ Թրամփը չի կարող Հայաստանում խաղաղություն պաշտպանի նախ եւ առաջ։ Երկրորդը դա Թրամփից վերել է, որովհետեւ մեջը կա Ռուսաստան, մեջը կա Թուրքիա, որ իրանք իրար նպաստելով պահում են իրար։ Դա ուղղակի կախված է իր այն զարգացումներից, որ ինքը կարողանա մի հատ մեծ պետության հետ լավ բարեկամություն ստեղծել ու ընդգրկվի այդ բարեկամության մեջ, որ կարողանա ինքը խաղաղություն բերի։ Թե չէ, սենց խաղաղություն չի լինելու։ Ինքը խաղաղություն ա բերում, կներեք, բայց Ադրբեջանը այսօրվա դրությամբ զինվում է ու շատ հզոր զենքերով։ Դա խաղաղությունը ո՞րն է դրա։ Եթե Փաշինյանը գիտի այդքանի գաղտնիքը, թող ինքը բացարձակ ասի, որ խաղաղությունը որից է սկսվում։ Դե ով ա իմանում այ բանս, ով ա իմանում։ Այդ ինչ որտեղ մի հատ քայլ է, մի փոքր քայլ է դեպի խաղաղության, մի փոքր քայլ է։ Դեպի խաղաղություն չի գնում։ Այսքան երեխեքին ո՞վ է պատասխան տա։ Ո՞վ է։